Անցոզիս դեր ընդհուն անցից մեղած խորաթրիչ ծովահեղ ցանկական կենցաղույս իլույս աչած եւ իտեսություն մտած ի հանգիստ կենած եւ ի հանդիպումը շնորհած եւ ի շարվիղս ճանապարհ հացն արդարության շնորհյա ինձ դեր լալ աչած արտասված հոսումն մեղած սուկ մտած սրտի երկյուղ ոսկերած իմոց սարսափում են եւ դողում են վաս ընտանջանած կենած ճանապարհ եւ անդադար պաղատանս արիացոս իստեր ի պատվիանաս պահպանություն ի հորովայնի ժուշկալություն ի մարդ պատերազմի բասարկվին հաղթություն ի մարմնի մեռանիլ եւ պայծառանալ ի հանդիսի Լցոս իստեր երկյուղիվ քո եւ զղջմամբ արտասվոգ եւ հառաչանոք սիրով եւ սրբությամբ շնորհոք եւ ճշմարտությամբ գիտությամբ եւ ամենայն առաքինությամբ ջնջա տեր ըս բազմություն մեղած իմոց եւ թոթափյա ըս մրուր դառնության հանցանացս եւ պարարյա ըս սիրտիմ արփմամբ սուրբ հոգվույդ Եվ ըս փշաբել մարմինն իմ լցոշ շնորհոք զարգացո եւ ի պտխաբերություն փոխարկյա Երևեցո Տեր ըս շնորհս քո ի ծառայս քո ըս գուտ եւ զողորմություն քո ի պաշտոնյայս քո եւ տաճարացո զիս բնակարան լինել ամենասուրբ հոգվույդ մի եւս ծառայել մեղած եւ ապականության Բժշկյազիս Տեր, ի հպարտութենե եւ համբարտավանութենե, ի սնափարութենե եւ ի փարասիրութենե, ի մարդահաճութենե եւ ի կեղծավորութենե, եւ հոխակալութենե, ի բարկութենե եւ ի սրտմտութենե, ի նախանձվե եւ ի հատելութենե, եւ ի դատելո զոգ, Եվ իչարութենե եւ համենայն մեղած Փրկիազիս Տեր ի մարդկային գովեստից ի փառած եւ ի մեծարանած ըս խավարս լույս կարծելով համբավեմ ի վերա իմ բարի զեղկելիս երանելի զողորմելիս առաքինի եւ ես եմ արտասվելի եւ անթիվ մեղոգլի Ծածկիազիս Տեր Իլուսո սուտ գովությանց եւ հերանությանց զի ոչ գիտեն ըզմեղսին եւ կոչեն զիս սուրբ զի երևիմ սրբությամբ եւ լի եմ աղտեղությամբ կերպարանիմ առաքինությամբ եւ կյամ անառակությամբ փայլիմ երկյուղացությամբ եւ վարիմ մարդահաճությամբ ճանաչեմ ճշմարտություն Եվ խոսեմ ստություն, գիտեմ զարդարություն, Եվ գործեմ զանորենություն։ Քավիազիս Տեր, ի մեղած և ի բամբասանած, ի մորացյալ հանցանած և համենայն սխալանած, Եվ թող ինձ զանժուշկալություն և ըստծուլություն, զորկոր ստություն և ըստ դատարկաբանություն։ Ըս ցանկություն եւ զախտեղություն, ըս հայհոյություն եւ զամենայն բիծս չարյած